Հոգևոր արժեքներ Օձունը շատ ունի։ Կոնկրետ այս հատվածում ներքևում գտնվում է Սուրբ Նշան եկեղեցին, իսկ առջևում խոնարհված Ձորաեզրի վանքն է։ Առաջիկայում այն կվերակառուցվի։ Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցուց 1.5 կիլոմետր հարավարևելքում է գտնվում Հռոմայրի Սուրբ Նշան վանական համալիրը։ Վանքի դիմագրական արձանագրություններից հայտնի է, որ այն կազմված է երկու հուշարձանախմբից։ Առաջին հուշարձանախումբը գտնվում է Դեպետ գետի կիրճում, շայռերի տակ, իսկ երկրորդը պատմական արձանագրություններում կոչվում է Ձորաեզրի վանք, սակայն մշտապես դիտարկվել է որպես Հռոմայրի վանքի մի մաս։ Ձորի մեջ ունենք նախապատմական շրջանի քարանձավներ, որոնք Քրիստոսից առաջ երկրորդ և առաջի հազարամյակ վերածվել են քաղաքատեղի բնակավայրի, և դրա հստակ վկայություն է նաև հուշարձանից մի փոքր արևմուտք գտնվող դամբարանադաշտը, որտեղ կան վաղ շրջանի դամբարաններ, որոնք նաև խորհրդային շրջանին ուսումնասիրվել են, երրորդ, երկրորդ, առաջի հազարամյակի դամբարաններով։ Առաջի դարից սկսած ներքևի քարանձավները վերածվել են քրիստոնեական ճգնարանների, հետագայում ավանդույթի համաձայն, երբ Հովան Օզնեցին դարձի է բերում Վասի դառնունով հույն իշխանին, որ նաև կայսրից գրություն ուներ իրեն բերած, և վանք է հիմնվում այստեղ։ Եվ Հովան Օզնեցին այցելում է այս վանք, տեսնում է վանքը անշուք է, նշանավոր չէ, և խաչապայտի մասունքը տալիս է վանքին։ Վանքը ազգությամբ հույն տղամարդու անունով, մենք հույներին Հռոմ ենք անվանել միջնադարում, ազգությամբ հույն տղամարդու և խաչապայտի մասունքի անունով կոչվում է Հռոմայրի Սուրբ Նշան։ Խաչապայտի մասունքը պահվել է երկար տարիներ այստեղ, և սրա անունով վանքը կոչվում է Հռոմայրի Սուրբ Նշան վանական համալիր։ Հուշարձանախումբը կառուցվել է 10-րդ դարում, ճարտարապետ կառուցողը Գրիգոր Քարկոցն է, ավելի քան 4 դար խոնարհված սրբատեղին կվերականգնվի, կստանա իր պատմական սկզբնական տեսքը։ Վերակառուցող ճարտարապետը Սուրեն Աբովյանն է, վերջինիս խոսքով այն շատ մեծ ձեռք բերում է, ինչպես ճարտարապետության առումով, այնպես էլ մշակութային հոգևոր արժեք ունենալու։ Դեռ 2016 թվականի ամռանը զրույց ունեցանք սրբազանի հետ, և հետո արդեն պարոն Ալբանդյանի, որ վերականգնվի վերին հուշարձանախումբը, քանի որ նա միջնադարի Հայաստանի և մասնարպես Տաշիր ձորագետ տարածաշրջանի համար կարևոր կրթական և հոգևոր և մշակութային կենտրոն է եղել։ Վերականգնվելու է հարավային կողմի եկեղեցու տանիքը, ծածկը, տեղաշարժված քարեր ամբողջությամբ նորից իրենց տեղը կդրվեն, որպեսզի ստանանք իր պատմական սկզբնական տեսքը, և իհարկե պատերը կմաքրվեն այդ բարբարոսության հետքերից, գրություններից։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն հարավային կողմի եկեղեցուն և գավթին, տեսնում եք, որ ամբողջությամբ ծածկը քանդված է, վերականգնվելու է քարե թաղա ծածկը իր երկլանջ տանիքով, և գավիթի նույնպես թաղերը, և հետևաբար վերջում կտեղադրվի նաև զանգաշտարակը։ Տեր Վրդանես Քահանա Բաղալյան Նոձունի և ենթաշրջանի հոգևոր հովիվն է։ Ցավով է նշում, որ այսօր կան սրբավայրեր, որոնք ոչ դուր ունեն, ոչ ցանկապատ, ոչ էլ մոմակալ։ Մարդիկ գնում են պատերի խաչքարերի վրա, են մոմեր վառում։ Մենք ուրախություն ունենք, որ Հայաստանում այս բազմաթիվ հին և խոնարհված, բացի թողի մատնված սրբավայրերից մեկի վերականգնման համար նախագիծ է արվել, և այս նախագծի համաձայն ինքը պիտի վերականգնվի։ Օձունի և ենթաշրջանի հոգևոր հովի խոսքով այս վանական համալիրը պատմամշակութային կարևոր արժեք ներկայացնող այն սրբավայրերից է, որը ոչ միայն գրավում է ու հետաքրքրում, կարևորվում հայ քրիստոնյայի կողմից, այստեղ շատ են նաև օտարազգի զբոսաշրջիկները։ Շատ կարևոր է, որ օտարները այցելում են, տեսնեն, մենք խնամքով, հոգատարությամբ ենք այս ամենի նկատմամբ վարվում։ Իսկ տեղացիներիս համար սա լուրջ կարևորություն ունի։ Սա նման է մեր հոգու կարծես տաճարներին, մեր հոգու եկեղեցիներին, որոնք խորհրդային շրջանում խնամք, որոնց մասին չի տարվել։ Եվ ինչպես մեր հոգիներում այժմ հավատքը վերակենդանանում է, մեր հոգևոր կյանքը առաջընթաց է ապրում, նաև դրա դրսևորում է լինում այս սրբավայրերի վերականգնումն ու պահպանումը։ Ճարտարապետ Սուրեն Աբովյանի ձեռքում վանքի նախագծային ավարտուն տեսքն է։ Բաց գույնի ֆելզի դեղնավուն ֆելզից կառուցված հատված ընդհանրապես ծածկ չունի, բացակայում է զանգաշտարակը, մուտքի հատված ամբողջությամբ փլված է, այստեղ միջև պատուհանի գլուխն է ու ամբողջությամբ ծածկը չկա։ Ինչ վերաբերում է բազալտա շենքառույցին, այնտեղ հիմնական պահպանված են, կիվերի որոշ քարեր ընդհանրապես, բարակալը,
բայց նա ծածկը, թաղածածկը, կլանաձև թաղածածկը պահպանվել ամբողջությամբ, ինչը շատ կարևոր է։ Հորոմայրի ձորաեզրի հուշարձանախմբի վերականգնման աշխատանքները մարզպետի նախաձեռնությամբ և աջակցությամբ կսկսվեն ապրիլից։ Այժմ կատարվում են նախապատրաստական աշխատանքները։ Ճարտարապետն էլ ասում է, որ շին աշխատանքները կտևան մոտ 5 ամիս, արդեն աշնանը 4 դարխոնարված եկեղեցին կանգուն կլինի։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Օձուն։